Հա, մայրիկ ջան, հա։ Բարև ձեզ, ինչ են թողնում։ Ես հանցագործ եմ։ Բայց ինչ հանցագործ։ Որովհետև կտրուկ գործողություններ եք անում, կտրուկ գործ։ Ես եկա ձեզ տեսնելու։ Համեցեք։ Նախ բարև բոլորին։ Բարև ձեզ։ Ընտրություններին հետո ուզում եք, դե քանի որ Ղարաբաղը հանձնել եք, հիմա որտեղ եք ուզում հանձնեք։ Տիկին, ես ուրեմն ձեր Ղարաբաղը դուք հանձնել եք։ Ղարաբաղը Դա 100%։ Ինքս ղարաբաղցի եմ ու գիտեմ, որ ինքդ եւ դուք ձեր բերանով ասել եք, որ հանձնել եք Ղարաբաղը։ Տիկին, Տվել եք Ադրբեջանին։ Նախ ես ուզում եմ Մերոնք լրիվ անտուն են հիմա։ Ունեցված թողած, սոված ծարավ ստեղեր չեն։ Ես ի վիճակի չեմ իրանց օգնել։ Հազարավոր Այո, հազարավոր ղարաբաղցիներ սոված ծարավ են։ բնակարանի ապահովագրության ծրագրից են օգտվում։ Ծրագիրը պետք չէր։ Բա ինչ Դուք ա պետք խոսք էիք տվել 400,000 հոգու բնակարան հատկացնեք Մենք անվճար։ անում ենք դա։ Չեք անում Մենք անում ենք դա։ Դուք չեք Դուք անում։ քաղաքացիություն ընդունել եք Դա Հայաստանում։ արդեն իմ գործն է, նախ չեմ ընդունի։ Չեք ընդունի։ Մենք Հայաստանն էլ է ծախում էլի, Սյունիքը ծախել է, Վարդենիսի վերևը, թուրքերեն, սա մի պարոն վարչապետ, դու իրավունք չունես ինձ, դու իրավունք չունես ինձ խոսքս կտրելու։ Ո՞վ ես դու, որ չես թողնում ես վերջացնեմ։ Ո՞վ ես դու։ Թողեք, թող վերջացնի։ Հիմա ուզում եմ, խնդրում եմ ուղղակի, ասեք, արդեն Արցախը հանձնել եք։ Հիմա ում եք, որ մասերն եք հանձնելու։ Ինձ դա է հետաքրքիր, որ չգնամ տեղ մնամ նորից։ Տիկին, Որ ես չգնամ այդտեղ բնակվեմ։ Դուք այն ինչ որ դուք ասում եք, ձեր Արդեն հանձնել եք, դա 100% Հիմա դուք հարց եք տալիս, թե չէ։ Հարցը տվել եմ, ասա, հիմա որ մասն եք հանձնելու։ Տիկին, ուրեմն նախ ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Ղարաբաղի իշխանություններն էին, որ Իշխանություն չի ծախել, եթե իշխանությունը ծախած լիներ, 30 տարի մենք խաղաղ չէինք ապրի։ Դուք 30 տարի խաղաղ չեք ապրել։ Ապրել ենք խաղաղ։ Բա ովքեր, մի րոպե, բա ովքեր են սահմանին զոհվել։ Ովքեր են զոհվել են։ Եւ հայաստանցիները, Բա որ խաղաղ եք ապրել, բա որ խաղաղ եք ապրել, ինչ են զոհվել։ Բա որ խաղաղ են ապրել, ինչ են զոհվել։ Այդ խաղաղությունն ա ձեզ որ Եթե հիմա Սյունիքի տղաները զոհվել, Սյունիքի տղաները չեն զոհվել։ Սյունիքի չեն զոհվել, չեն զոհվել։ Չեն զոհվել։ Տիկին։ Դուրը գալիս է, որ անցածներից էս բաներ են Ուրեմն սահմանին չեն զոհվում եւ չեն զոհվելու։ Եվ ես ուզում եմ հիշեցնել, որ այդ թվում ինձ մեղադրում եք, որ սահմանը փակել եմ։ Ուրեմն թուրք են։ Բոլորը թուրք են։ Բոլորը ես հիմա դողում եմ։ Նիկոլ վարչապետ։ Նիկոլ վարչապետ։